Ունեցել եմ 1 ու 2 միլիոն եկամուտ, 5000-ից ավել գործընկերներ եւ ճամփորդել եմ ամբողջ աշխարհում մեկ, այդ թվում Իտալիա, Շրի Լանկա, Դոմինիկյան Հանրապետություն։ Տել եմ 2008 թվականից եւ մինչեւ օրս ստանում եմ ամսական 600-ից 700 հազար դրամ պասիվ եկամուտ։ Աշխատել եմ ցանցային բիզնեսում, որի շնորհիվ իմ մոտ զարգացել է բանակցությունների եւ թիմային աշխատանքի ունակությունները։ Աշխատել եմ սառը շուկայում, օրական կատարել եմ մոտավորապես 30-ից 40 սառը հանդիպումներ։ Մասնակցել եմ բազմաթիվ թրենինգների, 2018 թվականին իմ ուժերով կազմակերպել եմ ավտոմեքենայի խաղարկություն։ Այս պահին աշխատում եմ որպես անշարժ գույքի գործակալ, ուղղությունը ընտրել եմ, որովհետև ունեմ վաճառքի մեծ հմտություն։ Ինձ համար վաճառքները հաճախորդին դուր գալու մասին է, վստահության եւ պահանջները բավարարելու։ Կալիբրին ընտրել եմ համեմատության կարգով, ինձ ավելի շատ գրավել է ուսուցման համակարգը եւ աշխատանքային պայմանները։ Ունեցածս հմտությունների շնորհիվ պատրաստ եմ ձեզ առաջարկել լավագույն գույքերը եւ բարձրակարգ սպասարկ։